Ale Simoniani na hadernu ciam, Jerewani chowane sumaniani amwan, a z gaintik nika intatroni dera santik nika warner, a i sorie kere najsech, cznor haborelu, dzergalik amanor, nu surp cenunde! Հրաշալի նախաձեռնություններ ոգևորված էին, շատ հաճելի էր, որ մեր երեխաներին այս գեղեցիկ պահեր պարգևեցին։ Ես Ստեփանակերտից եմ եկել, ես շատ ուրախացա, որ Ձմեր պապիկին տեսա։ Ինձ շատ դուր եկա, որ միասին մենք խաղեր խաղացինք, պարեցինք ու երգեցինք։ Ուզում եմ, որ աշխարհում լինի խաղաղություն։ Շատ լավ ստացվեց, որ Ձմեր պապա եկա։ Ու մեզ ուրախացրել նա։ Ինձ ուրախացին ամենաշատը բոլորը։ Ամանորին ցանկությունս մեկն է, կարծում եմ Ձմեր պապը մեզ կօգնի, որ մեր կղմին գտնենք, պինգվիններից փրկենք, գտնենք նրան ու միասին մենք վերադառնանք երկրին։ Շատ լավ, շատ գեղեցիկ, շատ նպատակային միջոցառում մեզ ամանամեծ գոտում գտնվող երեխաների համար։ Այս նախաձեռնությունը շատ լավն է, որովհետև մայրաքաղաքը տեղափոխել երեխաներին շատ բարդ է, իսկ տեղումը շատ հարմար է։ Ձմեր պապիկից խաղաղություն եմ ուզել, նվեր չեմ ուզել։ Ես ուզել եմ այս նոր տարի խաղաղություն լինի։ Շատ ուրախ եմ, որ այդ հանդեսը կայացավ, շատ գեղեցիկ էին կերպարները։ Ես այսօր տեսել եմ Ձմեր պապի Անուշիկի, շատ ուրախ եմ։ Շնորհավոր ամանոր և սուրբ ծնունդ։